Վերջին զանգը սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Սակայն այսօր հեռուստասերիալի երկրպագուները քննարկում են ավելի շատ Լևոն Մկրտչյանի անձնական կյանքն, ով հեռուստասերիալում մարմնավորում է Հենրիին։ Օրեր առաջ Լևոն Մկրտչյանը սոցիալական ցանցի իր էջերում հրապարակել էր լուսանկար սիրելիի հետ, սակայն թաքցրել էր դեմքը։ Այսօր համացանցում տարածվել են տեսանյութեր ու լուսանկարներ, որոնցից պարզ է դառնում, որ սիրված դերասանը զագսավորվել է։ Նրա սիրելին Էվելինա Ստեփանյանն է, ով նույնպես ավարտել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը և այժմ աշխատում է հանրային հեռուստաընկերությունում, նաև Ավրորա ռադիոընկերությունում։ Տեսանյութերն ու լուսանկարներն արդեն տարածվել են համացանցում, հեռուստադիտողները շնորհավորական բազմաթիվ խոսքեր են գրել զույգին ու նրանց համատեղ երկար ու երջանիկ կյանք են ցանկացել։ Մենք ևս միանում ենք բոլոր շնորհավորանքներին ու սիրված դերասանին միայն երջանկություն ենք ցանկանում և հուսով կրկին տեսնելու այլ հեռուստանախագծերում։